Հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն Սրբո, ամեն։ Անցյալ անգամ հիշատակեցի, հիմա էլ ուզում եմ նշեմ, եկեղեցին շատ հետաքրքիր դասավորություն ուներ, ուրեմն զատիկից հետո տոնում էր կրկնազատիկը առաջի կիրակին, այդպիսով զատկական տոնը դառնում էր 8 օր, միշտ հիշեք, շատ կարևոր բան է, 8 օր զատիկը, դրանից հետո կրկնազատիկից հետո եկեղեցին տոնում էր կանաչ կիրակին, հետո կարմիր կիրակին, հետո խաչի երևումը, և հետաքրքիր խորհուրդ կար այս դասավորության մեջ, կանաչ կիրակին ցույց էր տալիս, թե ինչպես եկեղեցին աճեց, ես ուզում եմ մի հատ կարճ ամփոփենք ինչպես եկեղեցին աճեց. Երբ որ ավետարանը կարդում ենք, շատ թեթև վրայից անցնում ենք, բայց լուրջ բաներ ա գրած, օրինակ գրած ա երեկոյան զոհի ժամանակ, երբ Հիսուսը անցնում էր արևը մայր մտնելից, հազարավոր մարդիկ բժշկվում էին, ուրեմն մարդկանց բերում էին և Հիսուսը բոլորին բժշկում էր։ Հիսուսի հարությունից հետո ինչ եղան այս բժշկված մարդիկ։ Հիսուսը մի ելից կազմակերպեց, ոնց որ զատկական ելիցը։ Հիսուսը ես իրեն հավատացողներին հավաքեց և հիմնեց իր եկեղեցին։ Ես ասում էր, պիտի հիմնեմ իմ եկեղեցին, և հատուկ դժողքի դռները պիտի հարձակվեն նրան ոչնչացնելու ու պիտի չկարողանան։ Ուրեմն սա մի ելից էր դեպի երկնքի թագավորություն, և առաքյալները պաշտոնյաներ էին այս մարդկանց հավաքելու և ավետարանը քարոզելու համար։ Դրանից հետո եկեղեցին նշում էր կարմիր կիրակին։ Կարմիր կիրակին մեզ ցույց էր տալիս հավատքի բունեությունը, ես այսօր կարճ ուզում եմ սրա վրա կանգնեմ և գնանք առաջ։ Ինչ էր հավատքը առաջի քրիստոնյաների համար և ինչ է հավատքը հիմա մեր համար։ Օրինակ գրված է, Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդու տվեց, որպեսի ամեն ով, որ նրան հավատա, չկորսվի, հավիտենական կյանք ունենա։ Ուտապես 40 տարի առաջ մարդիկ, ովքեր հավատում էին, հավատքի համար հալածվում էին, և ասում էին, մեծ մասը Աստված չկա, ամանսատիս բաները, այսօր ճիշտ է մեծ մասը ասում, ես էլ եմ հավատում Հիսուսին, այդ հավատքը փրկարար հավատք չի կարալնի, այդ հավատքը մարտիրոսական հավատք պիտի լինի, մինչև մեռնելու աստիճան Քրիստոսին հավատարիմ լինելու ու վկայելու հավատք։ Սրանք շատ էական բաներ են։ Սուրբ խաչի երևման այդ տոնը շատ հետաքրքիր մի տոն էր։ Սա եղել էր 351 թվականին, երբ որ Երուսաղեմի եպիսկոպոսը կյուրեղ երուսաղեմյացին էր, ահագին ժամանակ խաչը երևաց հսկա լույսի տեսքով, մի ծայրը գողգոթայում էր, մի ծայրը ձիթենյաս լեռան վրա, և այդպես երկար, երկար մնաց։ Խաչը ինչ էր մեզ ասում։ Հայ եկեղեցում կալմամբ խաչը նույնացված է Քրիստոսի հետ։ Աստվածաշնչում կա գրած, որ մենք պիտի խաչը համբուրենք։ Այո, երկրորդ Սաղմոսում ասում է, տիրոջը համբուրեք, ուրեմն երբ որ մենք խաչը համբուրում, մենք տիրոջն ենք համբուրում, և սրանք նույնական են, խաչը և Տերը։ Ես կարճ պատմեմ սրա պատմությունը, թե ինչու են նույնական, և գնանք առաջ, որպեսի մենք մեզ կարողանանք նույնացնել Հիսուսի հետ։ Հիսուսն ասում է, «Իսկ ի՞նչ մարդիկ եք, դուք ասում եք, մենք երթվում ենք, չպտի երթվենք զոհի վրա,
բայց կարանք երթվենք զոհասեղանի վրա եւ Հիսուսն ասում է դուք անմիտ գաղափարներ եք արտահայտում ո՞րն է մեծ զոհը թե զոհասեղանը իհարկե զոհասեղանն է մեծ որ սրբացնում է զոհին հիմա Հիսուսի դեպքում Հիսուսը աստված էր մարմնով հայտնված զոհասեղանը խաչն էր եւ երկուսը իրար հավասար են Այդպիսով լուծվում են մեր շատ չլուծված հարցեր եւ այս հարցերը մեզ տանում են մի հատ ուրիշտեղ երկու բան այսօր պետք է նայենք շատ բաներ կա որ խաչով կատարվել է երկու տեսանկյուն պետք է նայենք եւ կարողանանք գնահատել մնացածը առաջինը Քրիստոսի խաչը մեզ փրկություն բերեց ոչ ոք չի կարա իր սուրբ մաքուր արդար լավ գործերով արդարանա Աստծո առջև։ Մենք հավատքով ենք արդարանում առանց գործերի։ Սա փաստը, էլ ոչ ոք չի կարա սա վիճի։ Օրինակ մարդը գնում է եկեղեցի, եկեղեցի քահանան նրան մկրտում է եւ նրան ասում է՝ «Դու Աստծո փրկյալն ես»։ Ինչ է արել այդ մարդը, ոչ մի բան չի արել։ Մի քիչ հետո էլ մեռոնը քսում է, ասում է՝ «Դու Աստծո օծյալն ես»։ Ինչ արա այդ մարդը ոչ մի բան։ Ուրեմն ծրի ստանում է փրկության շնորը, ծրի ստանում է աստվածային հոգուներության շնորը։ Հիմա Սամ 1 երկրորդ խաչի վրա մենք պիտի մեռնենք, Քրիստոսը մեռավ։ Պողոս առաքյալը երբ որ քննարկում էր այս իրավիճակը, ասում է՝ «Դուք եք քո անունն ի՞նչ է, իմ անունը Զաքարյան Համլետա»։ Ասմա Զաքարյան Համլետ, դու քո անձը Քրիստոսի հետ մեռած համարի։ Հենց համարես Քրիստոսի հետ հարության զորությունը կհայտնվի քո մեռնող, փտող, նեխող մարմնի մեջ։ Ուրեմն մեզնից յուրաքանչյուրը, եթե անկեղծ սրտով Հիսուսին հավատա, խոստովանի, նա կարող է Հիսուսի հետ մեռած լինել։ Եթե Հիսուսը այդ մեռած միտյանք ապրի, Քրիստոսի հարության զորությունը նրա մեջ էլ կներգործի եւ ինքը կարող է մեղքին հաղթով միտյանք ապրել։ Ուրեմն այս բանը մեզ տանում է նրան, որ մենք Քրիստոսի խաչը մենակ չենք համբուրում, մենք երկրպագում ենք։ Եկեղեցին հիմնական շարականներից մեկն է խաչի քո երկրպագեմ, այսինքն Քրիստոսին, Աստծոն ես երկրպագում եմ, Տերը թող մեզ օրհնի։ Բայց ուզում եմ այսօր մի քանի տեղից ձեզ կարդալ, չեմ ուզում քննադատեմ, որովհետև քննադատվելու էլ տեղ չունենք, բայց ուզում եմ, որպեսի արթնանանք մենք քնից, շատ հետաքրքիր մի բանը։ Երբ որ կորընթասիները, որ զորավոր եկեղեցին, մեծ էին, ահռել էին, իրանք թողտու էին մեղքերի, գիտեք, երկու բան կա, երբ որ ես մեղք եմ գործում, կարող ասեմ, ոչինչ, սենց էլ ալնում, և կարող այպանեմ, օրինակ մարդուն ասում եմ, խոսալու ժամանակ ասի, ամոթ չես անում, դու քարոզի չես, սուտ ես ասում։ Քո ասես վատ է սուտ ասելը։ Ես իր այդ խոսքից ավելի վատ եղա, քան թե ստից։ Ուրեմն Կորինթոսի եկեղեցին փաստերի առաջ էր կանգնացրել Սուրբ Պողոս առաքյալին, եւ նա շշկրված էր, չգիտեր ինչ անի։ Եվ տեսեք թե ինչ ասում։ Ասում է՝ «Դուք չեք կարողանում աճել»։ Ուզում եմ կարդամ այդ տեղը։ Եվ ես եղբայրներ չկարողացա ձեզ հետ խոսել որպես հոգևորների հետ, այլ որպես մարմնավորների, որպես մանուկների հետ Քրիստոսի մեջ։ Ձեզ կաթով սնեցի, ոչ թե կերակուրով, որովհետև մինչև հիմա չեք կարող, հիմա էլ դեռ չեք կարող, որովհետև դեռևս մարմնավոր եք, քանի որ ձեր մեջ նախանց վեճ բաժանումներ կան, մարմնավոր չեք եւ մարդկայնորեն չեք վարվում։ Ուրեմն, երբ որ մեր քրիստոնեական կյանքը դառնում է մարդկայնորեն քայլված
Երբ որ մեր մեջ ի հայտ են գալիս, տեսեք ինչ քանի բաներ վեճ բաշանում եւ մենք դառնում ենք նախանց։ Այս բաները մեզ առաջ են բերում տակնուր վրա են անում եւ մենք դառնում ենք մարմնավոր եւ ոչ թե հոգեվոր։ Այսպիսի մարդը վերադառնում է իր մանկության շրջանը, չի կարող այլևս աճել։ Սա անժխտելի փարձն է։ Հիմա հատու մի ուրիշ տեղ եմ ուզում կարդամ, տեսնեմ էլ ինչն է խանգարում մեզ աճելու։ Եբրայեցի թղթի մեջ հատուկ մարդիկ էին եկել այս հրեական աղոթաժողովը, մեծ աղոթաժողով էր։ Ես սրանց ասում էին, ինչ մկրտություն, ինչ բան, դուք պետք բոլորը թրպապեք նորից։ Սրանց ուղեղները քայքայել էին, սրանք սկսել էին խառնել ջրի մկրտությունը, մեկ եկել աստեղ, ինձ ասում է, դուք ջրով եք մկրտվել, ասեցի, չէ, նավթով, վայ, ասեց, ես ինչը, ուսեն, ուղեղը քրիստոնյա է, ինչը, ես չեմ ազգանում ինչը, կներեք ինիք, իհարկե բոլորս է ջրով ենք մկրտվում, ուրեմն, բացի դրանից մենք մկրտվում ենք նաև Սուրբ Հոգիով, եւ ես եբրայցիների եկեղեցին տակնու վրա եղել, սրանք հավատքի մեջ առաջին սովորելիքները խառնել էին իրար, տակնու վրա են եղել, սրանք էլ չէին կարող էլ աճել, արդամ լսեք։ Ժամանակին նայելով սովորեցնողներ պիտի լինեիք, բավականի ժամանակ անց է, որ սրանք հասունանան, աճել, զորանան, սակայն պետք է, որ մեկը ձեզ նորից սովորեցնի Աստծո պակամների առաջին սկզբունքները, նեղ Աստծո, տեսակ, դու կաթի եք կարող, ոչ թե ուժեղ կերակուրի, քանի որ ով որ կատնակեր է, անհմուտ է արդարության խոսքում, որովհետև մանուկ է։ Ուրեմն, երբ որ ես Աստծո խոսքը կարդում եմ, մերոնցից շատերը կային, որ կարդում են, որ կարանան գիշերը քնեն, վատ չի, բայց Աստծո խոսքը շատ ուշի պիտի կարդանք, որ մեր կյանքը փոխվի, սա նշանակում է, որ դեռ մենք արդարության խոսքին անհմուտ ենք, հմուտ չենք, վարշտ չենք արդարության խոսքը բացատրելու։ Ուժեղ կերակուրը չափահասների համար է, որոնց զգայարանները օգտագործման հետևանքով կրթված են զանազանելու բարի ու չարը։ Մենք զգայական մի աշխարհում ենք, մեր զգայական աշխարհը պետք է օրեոր փորձառաբար վարժվի, որպեսզի մենք կարողանանք բարին ու չարը իրարից տարբերենք։ Օրինակ, մենք անուն չենք տնում մարդկանց, բայց ինչ ասենք այն մարդկանց, ովքեր խաբում են, սոտեր են խոսում, և այդպես անհետևանք թողնում են, այսինքն սուտը, խաբեությունը իր կյանքի նորմանն է, ձևն է, և այդ ձևը ինքը չի փոխում։ Ուստի Քրիստոսի ուսմունքի նախնական գիտելիքները թողնելով գանք կատարյալին, առանց նորից հիմք դնելու մեռած գործերից ապաշխարելու Աստծոն հավատալու, մկրտությունների վարդապետությունը, ձեռք դնելը, մեռելների հարությունը և հավիտենական դատաստանը։ Ուրեմն սրանք մարդիկ գալիս են և մեզ բաներ են պատմում, ասում են, ինչ դատաստան, այ մարդ, դատաստանը ստեղա, պրծավ, ինչ հավիտենական կյանք, այն օրը եղբայրակցության պատմությունն էի կարդում, մեկքանը որ հարություն առնեն, որտեղ պետք է ապրեն, ոնց որ ինքն է դրանց տուն տվողը, Աստվածը տվել, ինքն դու տեղավորի, դու էլ բան չունես մտածելու, այսինքն սրանք քրիստոնեական առաջին սովորելիքներն են, երբ որ մարդը շարունակում է այդ կասկածներով ապրել,
ինքը մանուկ է դառնում եւ չի կարողանում այլևս աճի։ Տերը մեզ մանկական հասանքից դուրս գալու շնորհ պարտվի։ Ունակ մեռած գործերից ապաշխարել։ Ապաշխարել ինչ է։ Ապաշխարել շատ պարզ մի հատ քայլ է, հետ դառնալ։ Այսինքն, ես սենց էի գնում, հետո հետ եմ դառել, վերջ։ Բայց մեկ էլ մենք հետ ենք դառնում խոֆտի կնգան, ամբողջ նման, ամբողջ ուշքն ու միտքս այդ հետ դառած տեղն է։ Սուտը, խաբեությունը, այս աշխարհի մեջ եղած սկզբունքները մեզ գրավում են։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Բայց մի բան ենք ուզում այսօր ավելորդ սովորել, ավելորդ, այսինքն ավելացնել մեր սովորություններից, սա խաչն է։ Հիսուսը իր քարոզների մեջ ասեց, իմ հետևից ով ուզում ագա, մի քանի բան պիտի անի անպայման, ամեն օր պիտի խաչը վերցնի։ Ես ոնց թարգմանեմ այս բանը։ Ամեն օր խաչ վերցնելը ինչ է։ Այսինքն սիրով նեղություններին համբերի, դրանք կլնեն ընտանիքի մեջ, դրանք կլնեն գործի տեղը, դրանք կլնեն հասարակության մեջ, և անձը ուրանա, իր խաչը վերցնի ամեն օր և իմ հետևից գա։ Սա աստվածային մի սկզբունք է։ Շատ հետաքրքիր է այս սկզբունքի կիրառելը, ուզում եմ դրա մասին էլ այսօր մի փոքր խոսենք։ Ես հոգնել եմ մարմնավոր լինելուց, ես ուզում եմ հոգևոր կյանք ապրեմ, ես ուզում եմ հոգևոր ընտանիքի զավակ դառնամ, ես ուզում եմ, որպեսզի իմ կյանքս նորոգություն ապրի, ինչ պիտի անեմ։ Հետաքրքիր է, որ երբ որ հռոմեացիս ուղերձի մեջ Պողոսը ձևակերպում էր Քրիստոսի հետ մեռած լինելը, ասում էր, ես մի վիճակի եմ հասել, որ ես չեմ ապրում, իմ մեջ ապրում է Քրիստոսը։ Կարդանք, տեսնենք դրա համար մենք ինչ պիտի անենք։ Ուստի տիրոջ վախը ճանաչելով հորդորում ենք մարդկանց, քրիստոնյաներին է ասում, քրիստոնյաները պիտի Աստծուց վախենան, այո։ Մենք ճանաչում ենք Քրիստոսի վախը, Աստված ինձ փրկելը։ Ես ուրիշ մի բան ասեմ, անառակ որդու հայրը լավ էլ հայր էր, լավ էլ ներող էր, բայց երբ որ տղեն գնաց հեռու երկիր, մարդ չուղարկեց, զորք չուղարկեց, խոստատար չուղարկեց, սպասեց մինչև որդին հետ գա։ Ես ուրիշ մի բան եմ ասել, անառակ որդի ավակ եղբայրը միշտ որ հետ էր, և հայրն է տենց էլ ասում, ասում է դու տնաշեն, ինչ ես ունեմ քոնն է, Աստծո երկյուղը չուներ, Աստծո հրամանը անտեսում էր, Աստծո երկյուղը պահանջում էր պատվեր իր հորնումորը, և ինքը այս պատվերը մի կողմ էր դրել, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն առաջի գործը, որ առաքյալը պահանջում է մեզնից, ճանաչել տիրոջ վախը։ Երկրորդը ասում է, մենք լավ հույս ունենք, ձեր խղճմտանքի մեջ էլ մենք հայտնի ենք, ձեր խիղճը, ամեն մեկիս խիղճը ասում է, Համլետ դու սխալ արեցիր, դարձի արի, ապաշխարի, մեր խիղճն է մեզ թելադրում, եթե այդ խիղճը սխալ անելուց քեզ չի թելադրում, դու արդեն կործանվող մեկն ես, տիրոջ երկյուղով դարձի արի, բժշկվի, կանչի Աստծոն ու փրկություն ստացի։ Քրիստոսի սերը մեզ ստիպում է։ Մենք եկեք մի հատ լավ մտածենք, թե ինչ է գրած։ Աստծո սերը, եթե մենք կատակ չենք դիտում, Աստծո սերը մեզ ստիպում է սրբության կյանքի մեզ
առաջնորդելու, եւ սա բնական մի բան է։ Քանի որ Քրիստոսի սերը ստիպում է մեզ, մենք այսպես ենք մտածում. Եթե Քրիստոսը մեր համար մեռավ, ապա բոլորս էլ մեռած ենք, եւ նա բոլորի համար մեռավ, որպեսզի նրանք, որ ապրում են, այսուհետև իրենց համար չապրեն, այլ Քրիստոսի համար, որ իրենց համար մեռավ ու հարություն առավ։ Այստեղ առաքյալը մեզ սովորեցնում է, ինչ է նշանակում խաչը վերցնելը։ Խաչը վերցնելը բառացի նշանակում է թույլ տալ Աստծո թագավորությունը մեր մեջ մեծանա։ Հայր մերի մեջ մենք ինչ ենք ասում։ Թող քո թագավորությունը գա։ Որտեղ? Այս շենքի մեջ, այնտեղ, մենտեղ, իմ սրտի մեջ գա քո թագավորությունը, իմ սրտի մեջ ապրեմ ոչ թե ես, ապա Քրիստոսը ապրի մեր մեջ։ Սա շատ մեր համար էական բան է։ Եթե որպեսի մենք կարողանանք այս բաները իրագործենք, օրինակ մեզ ասում են գործնականում ո՞նց անենք այս բանը։ Շատ հետաքրքիր հարց է։ Այս հարցը գործնականում Պողոսը գնաց եւ դիմեց Եփեսոսի քրիստոնյաներին այս հարցով։ Տարօրինակ մի հատ քարոզ անում Եփեսոսին, ասում է այդ հին մարդը ձեր վրից հանեք։ Երբ որ երեխաներին մկրտության են տանում, աշխատում են մի հատ շոր հագցնեն, որ այդ երեխան հեշտ չի հագել։ Հները հանում են, նորն են հագցնում։ Ես քահանային ասեցի 71 թվին, ասեցի, բա շորերս բերեմ, ըստ է փոխեմ, ինչ միացնի մայր տաճար մեր այն ժամանակ, ասես տղա ջան, որտեղ պետք է փոխես, լավ շորեր, մաքուր շորեր հագի, արի հերիքա։ Ստե ինչ ասեմ, ասում է ձեր վրայից հանեք ոչ թե շորերը, ապա ձեր հին մարդը։ Ո՞վ է այդ հին մարդը եւ ինչ է անում։ Կարդամ, լսեք։ Նախկին վարքով, խափուսիկ ցանկություններով ապականված մարդուն։ Ես շատ էս բանը ասում եմ, չգիտեմ, եթե ես փողոցով գնում եմ, մի հատ աղջկա եմ տենում, սիրահարվում եմ, ամուսնանամ, ուղղակի մի հատ ուրիշ աղջկա կտենամ, փողոցում կսիրեմ։ Սերը հետ չի, սերը միջավայր է պահանջում։ Եվ առաքյալը մեզ ասում է, սիրեք ձեր կանանց, միջավայր է պետք, ընտանիք, եւ այդ ընտանիքում մենք պիտի սիրենք։ Մենք պետք է հին ցանկությունների մարդուն մեր մեջից հանենք եւ շպրտենք մի կողմ։ Խափուսիկ ցանկություններով ապականված։ Երկրորդը, առաքյալը ասում է, հանեցիք, լավ եք արել։ Մենք անընդհատ հանում ենք, փոխանակ դեն շպրտենք, մի քիչ հետո էլի հագնում ենք։ Ասում է, ձեր միտքը վերանորոգեք, ռեմոնտ արեք, նորոգվեք ձեր մտքով։ Ես ինչ գիտեմ, իմ միտքը վերանորոգված է թե չէ։ Եթե ես ավետարանից 2 տող կամ 2 տուն կարդում եմ եւ նոր ընկալում չունեմ Աստծո խոսքին, սա նշանակում է, որ միտքս նորոգված չի։ Հաջորդը մեզ հրաման է տալի առաքյալը։ Ասում է, նոր մարդը հագեք ձեր վրա, որը ստեղծված է Աստծո պատկերով, արդարությամբ, ճշմարիտ սրբությամբ։ Մի օր Տաթևացուն հարցնում են, ասում են, բա այդ Եդեմի պարտեզում ո՞նց իմացան մեր կեն, ի՞նչ էին հագել։ Ասես նրանք Աստծո փառքն էին հագել։ Հենց այդ փառքը գնաց իրանց վրայից, իրանք տեսան, որ մեր կեն։ Հիմա ի՞նչ ասում, նոր մարդը հագեք։ Ուրեմն հանելը լավ է, վատ չի, բայց կիսատ գործնեություն է, գործողություն է, մենք պետք է նորը հագնենք։ Ես ուզում եմ հիմա հանդարտ կարդալ մնացած գրությունը, որպեսզի դուք ձեր մտքի մեջ տեսնեք. Սատությունը դեն քցեք,
ամեն մարդ ճշմարտությունը թող ասի իր կողքինին, որովհետև մենք մեկ-մեկու անդամներ ենք։ Շատ զգուշ մնացեք դատարկ հիմար բաները կրկնելուց։ Մենք որ փոքր էինք, մեր եղբայրներից, մեր երեխեքից մեկը ասաց 5-րդ պատժեստում արջկա։ Սա երեխեքը վազեցին արջին տենալու, ինքն էլ եկավ, տեսան արջկա, իրան ասին բանդուխ եկար, ասում է այնքան գոռացի, ես էլ հավատաց այդ երեխեն, ուջուր։ Մենք շատ զգուշ մնանք խոսքի հետ։ Խոսքը մեր մեջ կարա ներգործի, վստահենք ու ինքներս մեզ կործանենք։ Հիմա կուզեմ 26-րդ տունը Եփեսացի 4-րդ գլխի, որ կարծում է Պողոս առաքյալը, դողացեք և մեղք մի գործեք։ Ինչ է նշանակում դողալ, վախեցեք, սարսափեք մեղքից, մենք ինքան հեշտ ենք ասում, հետո ասում ենք, իզուր ասեցի, ես վերջերս մրդկական կինո եմ նայում, հեշտ չեմ նայ ես աղկյանքումս, մեկ էլ երեխա վաղտ պարոն 420 էր, կարծեմ ես դահլիճում ենք նայում, շատ հետաքրքիր են։ Մի բան պտե ասեն, երգում են, ըստե պատերին են նայում, մտածում նոր են խոսում։ Մենք խոսում ենք, հետո ասում, այ մարդ իզուր էլ ասեցի, հա, իհարկե իզուր ասի, առանց մտածել ինչքան խոսաս, ինչքան խոստումներ ենք տալի, որի մեծ մասը չենք կատարում, Տերը թող մեզ ողորմի, դողացեք և մեղք մի գործեք, հաջորդը ասում է, արևը թող ձեր բարկության վրա մայր չմտնի, այսինքն բարկանալը մեր էության մի մասն է, երբ որ բարկանաս, բոլորին սովորացրել եմ ինչպի անել, ինչպի անել սոր բարկանաս, ծաղս գիտեք, բարկացողը գնում է ջուրա խմում, մեկ էլ լվացվում է, բարդ չի ասում, այդ հնդկական երգերն է, էլի միջև խոսալը, եվ դու տենում ես, որ հիմարություն է, ինչ որ պտի ասեիր, շատ բարդ բան է, բայց մենք կարող ենք սովորույթ դարձնել, երբ որ բարկանանք, մեղ չգործենք։ Երրորդ կետը սրա ինչ ասում, ասում է, թե ես բաները անեք, Սատանային տեղ չեք տա։ Հայտնության գրքի մեջ այպանում է քրիստոնյաներին Հիսուսը, ասում է դուք չկարողացաք հասկանալ Սատանայի խորամանք գործել։ Սատանան եկավ, մարդուն խրցրեց, խապեց, ճղայնացրեց կամ մեղքի առաջնորդեց կամ թշնամացրեց մեկի հետ, կործանվեց այդ մարդը։ Ինքը մտածում է, էդ իր գաղափարն է, ոչ, էդ չարի գաղափարն է։ Դուք եթե այս բաները կարողանաք այս դենքցելը և հակնվելը անեք, դուք Սատանային տեղ չեք տա, Տերը թող մեզ ողորմություն անի։ 28-ը մեզ ասում է, որ քրիստոնյաների մեջ վատ բաներ անողներ կան, կարդամ լսեք, ով գողանում էր, թող այլևս չգողանա, ընդհակառակը աշխատի իր ձեռքերով բարին գործի, որպեսի կարողանա կարիք ունեցողին տա։ Ինչ հետաքրքիր է, մի՞թե հավատացյալը կգողանա, ասեք գրածա, որ գողանում են։ Երբեք ձեր բերանից, ուշադիր լսի, քո բերանից, ապականող խոսք դուրս չգա, այլ ինչ շինության համար է բարի պիտանի է, որպեսի լսողները շնորհիվ լսեն։ 30-ը մեզ բացատրում է այս ընդհանուր սկզբունքը։ Մի տրտմեցրեք Աստծո հոգին։ Աստծո Սուրբ Հոգին տրտմեցնելու ամենալավ ձևը այդ վերը թվարկածները անելն է։ Տերը մեզ զգաստության հոգիով շարժվելու, մեղք չգործելու ողորմությունն անի։ Ամեն։ Հաջորդը ընդհանրացնում է, թող ձեր միջից վերացվի ամեն դառնություն, բարկություն, զայրույթ, աղաղակ, հայհոյություն, իրեր չար հետևանքներով հանդերձ։
միմյանց հանդեպ քաղցր եղեք, գտած, իրար ներելով, ինչպես որ Աստված Քրիստոսով ձեզ ներեց։ Մի հատ օրինակ պատմեմ, ավարտեմ։ Ես եղբայրակցության հիմնադիրի անունը Ասատուր եղբայր Դարբինյանն է, մի քանի եղբայրներով մի հատ քրոջ հետ հիվանդանոց են գնում։ Ես տրամվայա բարձանում մի կին, որ ջրիկ ճաշը տանում հիվանդանոց։ Դե գիտեք, այն ժամանակ վայրի վերով ճամփեք էին, էլի տրամվաներ էր սենց թռնում, ավտոբուսներ եւ այլն։ Մամաս չէր կարում ավտոբուս նստի, ինչքան նստում էր, համբետ ասում էր, աման մի հատ շոր վերես, վերևը սրբեմ, կեղտ էր սենց, մուր, վերջը, հենց ապրում էինք մեզից գող ու երջանիկ, ոտև ուրիշ բան չէինք տեսել։ Ուրեմն, այս տրամվան, որ սենց թափը տալիս, այդ ճաշից թափվում է Ասատուր եղբոր շալվարին, դրանք էլ ես իմ ուրենք էլ։ Ասի իր այս կինը անհանգստանում է, վայ կներեք, բան, շուրը հանում, որ մաքրես, Ասատուր եղբայրն այդ հաշկինակն է հանում, որ այդ ճաշի բանը մաքրի, վերջը հանգստանում է, խաղաղվում են, այս կինը ասում է, այս ինչ մարդ է, մարդ, մի հատ չգորացել վրես հանգստանում։ Կողքինը մեր եղբայրն է, այս մեկն ասում է, քույրիկ ջան, ինքը գորացող, բղավող չի, ինքը հոգևոր մարդ է։ Եվ սա է քրիստոնեությունը, ես գորացի, բղավեցի, այդ թափվածը պիտի անցնի, հա, մեր կյանքը Քրիստոսի առջև պիտի ուղիղ, շիտակ, ողորմ և կարգ ու կանոնով լինի։ Տերը թողես խաչը մեր կյանքի վրա ամեն օր վերցնել, նշանակում է Քրիստոսի հետ մեռած լինել, հարության զորությունը ունենալ, ամեն օր այդպես ապրելու մեզ շնորհ քանի Տեր Հիսուսը, ամեն։